Մինչ Թրամփը իր արտասահմանյան առաջին այցելությունները հաջողված է որակել, լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում է նրա ամենավստահելի անձանցից մեկը։ Ջարեդը Նյու Յորքի անշարժ գույքի ամենահաջողակ գործարարներից է, և ես շատ հպարտ եմ նրանով։ ԱՄՆ-ի հետաքննությունների դաշնային բյուրոն պատրաստվում է հարցաքննել Թրամփի փեսային, Ջարեդ Քուշներին, ԱՄՆ-ի անցած նախագահական ընտրություններին Ռուսաստանի միջամտության գործի շրջանակներում։ Որոշ լրատվամիջոցների հաղորդմամբ Ջարեդ Քուշները նախքան Թրամփի երթմնակալության արարողությունը հանդիպել էր ԱՄՆ-ում Ռուսաստանի դեսպանի հետ, Մոսկվայի հետ գաղտնի կապողի ստեղծելու նպատակով։ Անցած նախագահական ընտրություններին Ռուսաստանի միջամտության համատեքստում գերխնդիրը մեկն էր՝ վնաս հասցնել Հիլարի Քլինտոնին և աջակցել Թրամփին։ Եվ եթե մեր ունեցած տեղեկատվությունը արժանահավատ աղբյուրներից է, ապա Թրամփի փեսան և ամենավստահելի մարդկանցից մեկը այդ ամենից հետո փորձել է գաղտնի դիվանագիտական հարաբերություններ հաստատել ռուսների հետ, Ռուսաստանի դիվանագիտական խողովակներով, ապա հարցն այն է, թե ումից են ցանկանում թաքցնել այդ խոսակցությունները։ Կենտրոնական հետախուզական վարչության նախկին տնօրենը չթաքցրեց իր վրդովմունքը։ Որքան անտեղյակ, կասկածամիտ, ինքնավստահ ու անհարգալից պետք է լինել մտածելու համար, որ Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպելը լավ և կոռեկտ գաղափար է։ Հետաքննությունների դաշնային բյուրոյի ռադարում հայտնված նախագահի փեսան, ըստ որոշ լրատվամիջոցների, այլընտրանքային ուղիներ է փնտրել Ռուսաստանի հետ Սիրիայի և այլ հակամարտությունների քննարկման համար, որը ըստ ԱՄՆ-ի ներկայիս վարչակազմի որոշ բարձրաստիճան պաշտոնյաների միանգամայն նորմալ երևույթ է։ Կոնգրեսի տարբեր հանձնախմբեր անհամբերությամբ սպասում են այս աղմուկահարույց գործի առնչությամբ հետաքննությունների դաշնային բյուրոյի պաշտոնաթող տնօրեն Ջեյմս Կոմիի վկայությանը։ Կոնգրեսական Ադամ Շիֆի կարծիքով Ջարեդ Քուշները պետք է վկայություն տա ներկայացուցիչների պալատի անվտանգության հարցերով հանձնաժողովում։ Հետաքննությունների դաշնային բյուրոյի նախկին տնօրեն Ռոբերտ Մյուլերը պետք է փորձի պարզել Մոսկվայի հետ գաղտնի կապողիներ ստեղծելու գործում քրեական հանցատարերի առկայությունը։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։